Հայաստանի վարչատարածքային վերջնական բաժանման արդյունքում Հայաստանում կլինի 78 համայնք, այս մասին խորհրդարանական լսումների ժամանակ հայտարարել է տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը։ Համայնքներից 70-ը կլինեն միավորված, Երևանը, Գյումրին և ազգային փոքրամասնություններով բնակեցված 6 համայնքները կլինեն չմիավորված։ Արցախում 300 000 դրամ կամ 250 000 դրամ միանվագ դրամական աջակցության ծրագրի շահառուները կարող են գումարները ստանալ Արցախ Փոստի կամ Հայ Փոստի մոտակա բաժանմունքներում։ Արցախում 81 մարդու գույք է վնասվել օգոստոսի 25-ին Ասկերանի շրջանի Խնածախ համայնքի վարչական տարածքում անհայտ անձանց կողմից չպայթած ռազմամթերքի պայթեցումների հետևանքով հարուցված է քրեական գործ։ Հայաստանի տարածքում սեպտեմբերի 24-ից 28-ը կանցկացվեն որոտ 2021 հատուկ զորավարժությունները ՀԱՊ կոոպերատիվ արձագանքման ուժերի կազմում ներառված թմրամիջոցների դեմ պայքարի հատուկ ծառայությունների ներքին գործերի մարմինների մասնակցությամբ։ Եթե քաղաքացին չի կարողանում վճարել թեստավորման համար, նա ունի այլ ընտրանքային տարբերակ անվճար պատվաստվել կորոնավիրուսի դեմ, իսկ եթե քաղաքացին չի ուզում ոչ պատվաստվել, ոչ թեստավորվել, դա ոտնահարում է այն մարդկանց առողջության իրավունքը, ովքեր չեն ուզում վարակվել և պահում են բոլոր կանոնները։ Այսօրվա ասուլիսին այս մասին հայտարարել է հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի վարչության պետ Ռոմելա Աբովյանը։ Նա նշել է, որ մեկ տեղաչափ պատվաստում ստացած անձը հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող կարգավորմամբ հավելյալ չի թեստավորվի։ Երգիչ կոմպոզիտոր Հայկ Հակոբյանի Հայկոյի վիճակը կայուն է։ Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը ֆակտորիայի հետ զրույցում ասել է, որ երգիչը հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցի բժիշկների վերահսկողության ներքո է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Վիկտորիա Նուլանդը հանդիպել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ, ամերիկյան կողմը հայտնել է, որ քննարկվել են նաև պահվող անձանց ազատ արձակման, հումանիտար ականաձերծման ու քաղաքական հաշտեցման հարցեր։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենն էլ նախորդին հանդիպել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հետ, քննարկվել է Աֆղանստանում, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ ՄԱԿ-ի ասամբլեայում ելույթ ունենալիս Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը արդարացրել է Ադրբեջանի պատերազմական գործողությունները նախորդ տարվա ընթացքում, նա նաև անդրադարձել է Ղրիմի և հայտարարել, որ իրենք չեն ճանաչում թերակղզու միացումը Ռուսաստանին։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում ձախողվել է Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Գերմանիայի արտաքին գործերի նախարարների հանդիպումը Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում անվտանգության նոր դաշինքի շուրջ վեճի պատճառով։